Դուք բոկո անունով մոր ճանաչում եք։ Բոկո անունով մոր ճանաչում, ոչ ոք ճանաչում։ Բոկո անունով մականունն է, չէ՞։ Հա, բոկո մանուն է։ Մականունն է։ Չեմ կարասամ։ Մականունն է։ Հա, բոկոյին մագնիշ սարկյանքներես իմ ընկերն է եղել, բոկոյին անունազգան անունն ի՞նչ։ Անունը Ռոբերտ է, եթե չեմ սխալվում, բայց բոկոյին ասում է։ Այդ ապարանը հեղինակցական միջոցառումներ ավելի շատ ո՞ր հեռուստամարաթոն է լուսաբանում։ Երևի այդ տելեսուզան ու հա լուսաբանում էր։ Տեղակի որ որոշ կազմված ինչեր է 100% անցնելը բանում բոկոյի վրա եղել ձևակերպած։ Չնտան բոգոյի վրա ձևակերպված չի։ Բոգոյի հարցրել կա, բոգոյի հարցը պատասխանը չի մանում ես։ Ես ի՞նչ եմ անում, ավան գալիքիշ, բոգոյին կանչեք, բոգոյին հարցրեք, ես ի՞նչ կդիմանում ումանովա ինչ է։ Բոգոյին կանչեք, հարցրեք։ Բոգոյին կանչեք, հարցակնեք, ես բոգոյի տեղ ի՞նչ պատասխան տամ։ Բայց կա էս իմանը։ Հա ոչ, չկա իմ ընկերն է վայր։ Ապորան նորինակցականի որպես… Հա միշտ էլ եկել է տելեստուդյանը շինը, որ չի եկե, բան չի արե, հա առավոտից իրկում մեր ավանի արիթներին, բաներին, նիգաբարան ինչքան արիթ են ունեցե, բան են ունեցե, եկել է, նկարել է, բան արեցի, հա տեսել եմ ես, բայց որ ես այդ 30% նույնիսն է եւ չեմ ունեցել։ Կարող ես։ Ես